Երևանի Կոնստանտին Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնը հյուրախաղերով վանածորում է։ Թագավորների խաղերը պատմական դրաման ներկայացնում են Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի բեմում։ Շատ սիմվոլիկ է, որ ներկայացում է եկավ Վանաձոր Աբելյանի թատրոն, եւ առաջինը այդ ներկայացումը Երևանից դուրս կտեսնեն վանաձորցիները։ Վանաձորցի հանդիսատեսը մի ուրիշ առանձնահատուկ հանդիսատես է, այդ տեսակ դաստիարակված, այդ տեսակ ընկալող ներկայացում եւ սովոր ներկայացում դիտելու եւ անալիզ անելու երևի շատ քիչ կա այդ տեսակ հանդիսատես, շատ պահանջկոտ հանդիսատես է եւ շատ բարի հանդիսատես է միաժամանակ։ Իշխանություն, փառք ու դավաճանություն, ներկայացումը հանդիսատեսին տեղափոխում է միջնադարյան Անգլիա, որտեղ գահին տիրանալու համար պայքարում են Հենրի II թագավորի որդիները։ Ներկայացումը ուժեղ եւ հզոր անհատների մասին է, որոնցից կախված են կայսրությունների ճակատագրեր։ Հենրի II-ի դերը երազել եմ խաղալ 2005 թվականից։ Ունեն ստացվեց, որ ասենք անցյալ տարի ես ու այսօր ինչ հանդիպեցինք մեր թատրոնում, մենք իրար խոսք տվեցինք, որ կհանդիպենք այդ բեմում, նկատի ունես ռուսական բեմում։ Առաջ եկավ ես գործը, դիմեցինք և սկսեցինք փորձել։ Պատմական դրաման բեմադրելու աշխատանքները սկսել էր Հայաստանի ժողովրդական արտիստ Վահե Շահվերդյանը։ Վարպետի մահից հետո ներկայացումն ավարտին հասցրեց որդին՝ Սուրեն Շահվերդյանը։ Ներկայացումը նվիրված է վարպետի հիշատակին։ Նրանք, ովքեր որ ծանոթ են իմ ներկայացումներին եւ իմ ասելիքին, վստահ եմ, որ գիտեն, որ ես անընդհատ անդրադառնում եմ եւ համեմատական եմ անցկացնում այն ամենի հետ, ինչ կատարվում է այսօր մեր կողքը։ Այնպես որ, այո, ներկայացումը եւ այն ժամանակվա մասին էր, եւ հենց այսօրվա մասին է։ Մոտ ապագայում ներկայացումը կշրջի ինչպես Հանրապետության, այնպես էլ արտասահմանյան թատրոններում, հրավերներ արդեն ունեն։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, լուրերի համար։